Էսուր իշ ճամփայա թե մեանում են իրա դիմասանը դարձավ սա M2 M12 փակմեջ այս ճանապարհը 40 տարածի շարժ ու բազմաթիվ դարների ու բաժարած եւ երկրորդ ինքը նախկինում եղել աստեղից մտել է դեպի M10 եւ M2 այլ մտել է ասենք սա միակ օգման է հիմա այս ճանապարհը միջև գյուղի մեջը գնում է բարձանում 153 վերիշեն այս վերիշենի գետի մյուս ափը ամբողջությամբ չէ գյուղի մեջը գնում է իր մայթերը ամբողջությամբ էլի բազալտապատվում է այս հատվածը հենա պատերը էլի մայթով մասշտաբը էլի մասշտաբը միջև սարի տակ ամերա գյուղնա կարող քանի վերջը 700 գտավել ու բա նույնպես էլի մայթերը սոնվենցիա 153 միլիոն դրամ է սարը Տեղանդատ խցանուներն արդյոք կարող արտադրել։ Վթարները, վթարները, ամենաշատը վթարները։ Այսինքն ճիշտ ասում եմ, M2 մայրուղի կփնում ախաչմերուն։ Էս ասեմ, բանա էլի, կառավարության բան թիմի եւ կառավարության համագործակցության տիպիկ համագործակցություն։ Շատ լավ օրինակ է, շատ լավ օրինակ է։ Պետքա բան անել, հիմա որ սենց էս տեմպով էլ որակով է շարունակեն, այդ դրիֆ տրամադրությունը։ Փոխում որ մարդ տենում ա որ ինչքան քանի տարի ա որ չի նորը բանը 40 տարիաց չի ա չի դուք կոմիսների վախից էլ արդեն սկսել վերջի վախտը արդեն չաշխատել է ա ճիշտ ասում պարոն մաստեր դեռ տեսեք էս էս ինչ ա բան ա ձյութում ա որ ինքը բան ձյութում ա Ես ճամպեքը սարկում եմ, մեր գործը պակաս։ Պատուկ ճամպեքը սարկեք։ Լավ էլ եք, լավ էլ եք։ Ա, չէ, բեր 300 մետր ներքև միատ պանկա ասեց։ Բա 300 մետր ա եթե եք հայլելով դրիք է։ Որտ է հնարավոր ա կայլելով դրիք, հայլելով Հայկական ավանդույթը միջև փոխենք ընտանը։ Ահա ճապը դես հատվածը։ Անցաստանի է, որ դուք եք բերում մեկ էլ այդ օղերը օտարել ենք, հիմա սեղել պետք է արել։ Ասինքն երկու խնդիր ենք, նախ մարդկանց հողա, որ ճանապարհ եզին, մարդիկ Եկրոթեր այս դիճակներից կարծում եմ ընկել, ասենք է մանք որևտները որ շատ լավա, հիմա ասենք որ պատկերացնենք սենք օգիտնը, բայց պետք է ճարտարապետության ու քաղաքաշինական նորմերի շատ մեծ ուշադրություն դարձնել, որ հետո այդ շինարարությունը պրոբլեմ չդառնա։ Հիմա ասենք օրինակ քաղաք բնակավայրը կա կենտրոնական բանը անցնում է ու այդ ցուցակ նայում ես ու մենք որ Ասենք սարքերից պետք է թողալ են հա, այնքան որ գողացնեն բոլորից, այնքան որ դա խառնամ է իշտել են, այդ պրոբլեմ։ Ah,
դեպ մի քիչ նորմերի խնդիրա, բայց ես նկատում եմ բանի ուղղը ուղղը մաշինարությունը գնում եք, էլ նույն ձև տեղ է, ուտկեք կարել եմ դրա։ Հանում ենք բարեկարգին, հա, սա խաղապում հերթով հանում ենք բարեկարգին։ Բարեկամական մտնալորդություն, թե կոնֆլիկտն է։ Չէ, ոչ մի այստեղ մի բան էլ ասեմ նոր գնա, դիտ բավար։ Այդ մի հորանոցային թղամաս մի հատ էս հատվածը պահեր ենք ճանապարհը, հա, այս սա հատվածը որ կա, այս հատվածն էլ Փողոցային մանդախը գծվում, դեկտեմբերին մեր պրեզենտացիան ալելուս թղամասի, էլի մի ձև, որ մարդի գան մեր ձողները, ասես հորանոցային էլ թղամասը գծվում այս ամուր հատվածը, 1-8 հեկտարը, որոշել ենք 1000 և 1500 հարակ։ Բայց էլ տրամբանության կամի Ես մի չեմ ներքև, այն պատիկ ներքևը սարդ ուտկ է։ Այս ուտկ եկիս շարժված չարած է։ Սա հանել ենք, այս ամիչ ներքև ավոտ կարդ կերլա։ Հանել ենք, այս ամիչ ներքև ավոտ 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 կերլա։ Հանել ենք, այս ամի
Հազար տեսնեն, գեր երկես կսեմ, դրոս խանդում են, իանց մարերարներ են ճարում, շուշա փոխում, մեջը վեյա, նորոգում իրակ էր կոտ է, առած բանվորի բանի սարվում, դա նորեն է ուրած, է լավ է դարդեշով, Tiko. Ne kadar çiğ? Kamaş.